Շատ լուրջ ու բացս եմ Լիլիթ Մակունսը եղել է եւ կա Հայաստանում ամերիկյան ազդեցության գործակալ, խնդրում եմ շփոթել բուն գործակալի հետ, ամերիկյան ազդեցության գործակալ եւ իհարկե իր այս հնարավոր նշանակումը քաղաքական իմաստով խափեություն է, մասնագիտական իմաստով թյուրիմացություն է, իսկ պետական իմաստով խայտառակություն է, բացատրեմ ինչու ամեն։ Լիլիթ Մակունսի քաղաքական կարիերայի առաջին ու վերջին բացառիկ ձեռքբերումը նա է, որ նա հանդիսանում է Սրիկայի ուսապարկերի պահեստապետ ազգային ժողովում։ Նա իր քաղաքական ֆունկցիան բացառապես ուսապարկերի պահեստապետ լինելն է, եւ այդ իմաստով զավեշտալի է պահեստապետին, ուսապարկերի պահեստապետին նշանակել նման ռազմավարական կարևորության երկրում դեսպան։ Երկրորդը, որ ասում եմ, խափեություն է, որովհետեւ նույն այդ Դավադիր Սրիկան առնվազն երկու անգամ նախկինում հայտարարում էր, որ քաղաքական նշանակումներ դեսպանների չեն լինելու, այդ նշանակումները սխալ են, նախկինները եւ այլն, հա, նախկինները շատ էին դա անում, ինքը դա չի անելու։ Մասնավորապես նման հայտարարությունն արել է 2018 թվականի մայիսի 8-ին, երբ առաջադրվում էր որպես վարչապետ, այդ թեման խոսել էր, հետո ասել էր նաև 2019 թվականի մայիսի 8-ին, երբ հրապարակում էր իր հեքիաթների 100 հեքիաթների ժողովածուն հերթական, այդտեղ 63-րդ թե 67-րդ կետներ դրա մասին, այսինքն այս իմաստով նույնպես, ինչ վերաբերում է մասնագիտականին, տեսեք, դիվանագիտական ծառայության մասին օրենքը պարզ բանաձևում է, որ դիվանագիտական ծառայությունը, այստեղ ուշադրություն, մասնագիտական գործունեություն է։ Հա, օրենքն է դա ասում։ Մակունցի մասնագիտական ունակությունները արտաքին աշխարհի հետ շփվելիս համանափակվել են ժամանակին Հայաստանի բուհերից մեկում իր արտաքին կապերի վարչության պետի պաշտոնով։ Այս գումարման ազգային ժողովում երևի քչերը գիտեն, որպես խորհրդանական դիվանագիտության պատասխանատու նա եղել է ընդամենը երկու բարեկամական խմբերի ղեկավար, ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիա, դա քանի որ ոչ ես ոչ հանրությունը տեղյակ չի իջ արդյունքների մասին, աշխատանքի որևէ արդյունքների մասին, կարող են փաստել, որ այստեղ նույնպես որևէ աստղնա երկնքից չի բռնել, եւ բայց ուզում եմ փորձենք լավ բան գտնենք այս ամեն ինչում։ Առաջի լավ բանը կարծում եմ նա է, որ Մակունցի նման նշանակումը փաստում է, որ Սրիկայի մերձավոր շրջապատը սկսել է որոնել փախստի ճանապարհներ։ Այսինքն Մակունցը փորձում է փախնել այն պատասխանատվությունից, որը վերահաս է այս խունտայի նկատմամբ, հա։ Ուզում եմ իրեն փիաստափեցնել, ոչ մի Ատլանտյան օվկիանոս Լիլիթ Մակունցին չի փրկելու այս ժողովրդի արդար պահանջից եւ պատասխանատվությունից։ Երկրորդ լավ բանը նա է, որ աստորեն տեսեք, երբ որ արգոսնախարար փոխվեց եւ ես շատ սուրբ քննադատության ենթարկեցի նորանշանակ նախարարի համաձայնությունը աշխատելու այս Սրիկայի կառավարության ներսում, ոմանք չհասկացան, թե ինչու եմ ես միանգամից այդպիսի դիագնոզ դնում, տեսեք, արգորսնախարար, որին Սրիկան անգամ բանի տեղ չի դնում դեսպաններ նշանակելիս, մարդ արգորսնախարարություն, որի կարծիքը անգամ իր երկրի ներսում աշվի չեն առնում, ո՞նց է այդ արգորսնախարարություն ներկայացնելու մեր երկիր դրսում միջազգային հարաբերությունները։ Ինչո՞ւ մի երկում սպասում են, որ դուք նրանք ներկայացնեք երկիրը։ Չէ, նկատի ունեմ, եթե նախարարը, եթե այդ գերատեսչությունը սպասում են մեր արգորսնախարարին, ինքը միանշանակ դե տեսանք, որ Վրաստանում մի զավեշտալի դեպք վերջի այցի ժամանակ եղավ, գիտեք, որ Սատանան մարուկների մեջ է, դիվանագիտության մեջ մարուկներ չկան, ես դրա մասին բարձրաձայնեցի առաջինը, որ հայկական կողմը գրեց, որ Հայաստանի արգորսնախարարը գտնում է Վրաստանում աշխատանքային այցով, իսկ վրացական կողմը գրեց, որ իրենց նախարարը ոչ ֆորմալ, ոչ, ասինքն ոչ պաշտոնական այցով ընդունել է, ու ընդունել է, գիտեք, որ դե Ցինանդալի ռեգիոնում, որը հենց գինու լավ արտադրության տեղ է Վրաստանի ամենագեղեցիկ։ Դուք պատասխանեցիք, եկեք ձեր արձակը։ Այդ նույնա ոնց որ տեսեք, նույնա ոնց որ մեր արգորսնախարարը
Վրաստանի արտգործնախարարին ընդունել Արենիում ենթադրենք ու երկուսն էլ տենց հավակնային որ շատ կարևոր խոսակցություն է տեղի ունենում, հա Արենիում այդ գինետներից մեկում, հա այսպիսին է իրավիճակը։ Սրտիցս արուն է կաթում այս ամենը ասելով, որովհետև սրանով ինչ-մեն չի համապատակվում Հայաստանի ներկա խրճուկ բռնաբարված վիճակը միջազգային ասպարեզում, այլ կարող եմ շարունակել նույն Եվրոմիության հետ հարաբերությունների համատեքստում ենթադրենք օրինակ վերելով։ Իդեպ ուզում եմ հեռուստադիտողներին էքսկլյուզիվ ինֆորմացիա տալ նաև, Եվրոպական խորհրդարանը վերջերս ընդունեց երկու բանաձևեր՝ անվտանգության, արտաքին քաղաքականության և պաշտպանության զեկույցները տարեկան, որտեղ իշխանական քարոշչամեքենան ԱԳՆ-ի հետ միասին փորձեց հերթական անգամ խափել մեր մարդկանց, որովհետև եթե տեսնեիք, թե ինչ վերնագրով էր տարածվում արտգործնախարարության պրես ռելիզը մամլո հաղորդագրությունը, հետևյալն էր, այ եվրոպական խորհրդարանը դատապարտեց Ադրբեջանին, այտենց բառը տեղ չի գտնի այդ զեկույցներում, եվրոպական խորհրդարանը Ադրբեջանին ցավոք սրտի չի դատապարտել, եվրոպական խորհրդարանը երկու զեկույցներում դատապարտել է Թուրքիային, ու այն էլ անկեղծ ասենք մեր սիրուն աչքերի համար չէ դատապարտել, մեկ, երկրորդը դատապարտող էիք, պատերազմի ժամանակ ուղիղ դատապարտեիք և խոսեիք, կանխեիք ՆԱՏՕ-ի նյութատեխնիկական միջոցների օգտագործումը հայ ժողովրդի դեմ, կանխեիք բայրակտարների էքսպորտը, սառեցնեիք Էրդողանի և մնացածի բանկային հաշիվները։ Մենք տեսնում ենք, չէ՞, մի հատ Նավալնու դեպքում արևմուտքը, երբ որ իրեն պետք է ինչ սանկցիոն, տեղեկատվական, այլ ագրեսիվ քաղաքականություն է վարում, չէ՞, բա մի Նավալնին մեր 5000 երեխեքը չարժե, մի Նավալնի արժեքի տեսակետից, մարդու իրավունքների տեսակետից, արդարության տեսակետից, հա ես թեպետ եվրոպական քաղաքականության համար տարիներ շարունակ պատասխանատու եմ եղել եւ շատ հաճի, բայց ես բաց տեքստով իրենց էլ եմ ասել, որ նման ցինիզմ, կոլեկտիվ քաղաքակիրթ արեմուտքը, որ դրսևորել է հայ ժողովրդի նկատմամբ, մեկ էլ դրսևորել է մեր ցեղասպանության տարիների նման ցինիզմ։ Այսինքն եվրոպական խորհրդարանը քննադատել է Թուրքիային, որովհետև Թուրքիայի հետ իրենք ունեն առանձին հաշիվներ, առանձին խնդիրներ, գիտեք խոսքը, եւ Կիպրոսի եւ Հունաստանի խնդիրների մասին է, եւ միգրանտների ճգնաժամի եւ այլն եւ այլն։ Իդեպ այսօր գալիս էի, գիշերը մի լուր գնաց, որ տեսեք աշխարհ աշխարհ, հա, Հունաստանը եւ Թուրքիան սկսելու են բանակցություններ իրենց խնդիրները կարգավորելու օրակարգով, այսինքն Հունաստանը, որը նույնպես հակաթուրքական հստակ դիրքորոշում ունի եւ հույն ժողովրդի եղբայրական աջակցությունը մեզ մշտապես հայտնել է, կարողացել է հասնել նրան, որ Թուրքիան գա բանակցությունների, ինչու, որովհետեւ Հունաստանի մեջքին կար Եվրոպական միություն, Հայաստանը մնաց մենակ Թուրքիայի հետ, որովհետեւ Նիկոլա ամեն ինչ արեց, որ Ռուսաստանը չլինի հարավային Կովկասում այնպես, ինչպես նա սովորել լինել մեր պետականության վերականգնման առաջին օրվանից, այո, նաև դա, ինչ էր բարբաջուլը, նաև դա, այսինքն երբ որ ես ամենասկզբից ասացի, որ սրիկան բերել է Թուրքիային հարավային Կովկաս, դες վառ օրինակ, Հունաստանը ստիպեց Թուրքիային Եվրոպական միության եւ ՆԱՏՕ-ի ճնշումների շնորհիվ նստել բանակցությունների, եւ Թուրքիան չի հարցակում Հունաստանի վրա, Թուրքիան չի հարցակում Կիպրոսի վրա, Թուրքիան հարցակվեց Հայաստանի վրա, ինչու, որտեղ զգաց, որ տարածաշրջանում Ռուսաստանը չկա, զգաց, որ Հայաստանի ղեկավարը պատրաստ է մանրադրամի վերածել հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները։ Իմը բացահայտումը, որ ուզում է անել, հետևյալն է, Եվրոպական խորհրդարանի անգամ այդ զեկույցների վրա Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնյա չի աշխատել պատգամավորների հետ, ես դա ձեզ ասում եմ, հստակ ինֆորմացիա հենց Բրյուսելից։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, որ այս դավադիրների խունտան, այս սրիկա վիժվածքները կներեք բարի համար, չեն կարողանում ու չպտի ներկայացնեն Հայաստանը, նաև սրա համար ենք ասում, որովհետև նրանք թքած ունեն այլևս արտաքին քաղաքական մեր շահերի վրա, նրանք թրքաբարո են և թրքահապատակ այլևս, ինչպես ասում են, նրանք թուլացել են և փորձում են հաճույք ստանալ այն իրավիճակից, որի մեջ գցել են Հայաստանը։ Իդեպ, մեջբերման կարգով ինձ